10 տարի, այո, արդեն իսկ 10 տարի է, ինչ Հայաստանում է աշխարհահռչակ Կերամ ամառացի ընկերությունը իր որակյալ, հարմարավետ և արդիական ոճով։ Իհարկե, տասնամյակի կապակցությամբ ընդամենը մինչ փետրվարի ավարտը մենք որոշել ենք տրամադրել մեր հաճախորդներին Կերամ ամառացի սալիկների համար իսկապես աննախադեպ 30% զեղչ։ Սա մեր շնորհակալությունն ու նվերն է բոլոր նրանց, ով գնահատում է որակը և գեղեցիկը։ Կերամ ամառացի։ Ընդմիջում է, ինչ եք ուտելու։ Ես խորոված եմ ուզում։ Ես այնքան սոված եմ, որ մի ամբողջ հավի գրիլ կուտեի։ Ես գրիլ իշխան կուտեի։ Հավի դոշ գրիլի մեջ։ Ես խորովածով բրդուճ։ Գրիլ Էքսպրեսը հնարավորություն է ընձեռում նաև պատվիրել գրիլներ արտերկրից Հայաստան։ Դուք աշխատեք, իսկ մենք կարակենք համեղ ընդմիջում ձեզ համար։ Կյանքի դռներն են տես բացված, պահպանելու այրենիքի անդորը, մեկնում ենք սարայության, առջևում սարեր ու ճանապար, առջևում երկու տարի դժվար, Ապրեսյան ապավեն, Ապրեսյան ապավեն, մի օգի չկա, Ապրեսյան ապավեն։ Մեղավոր ես ման գալիս, հա, ու սրանց հետո աշխատի լեզվիտ ազատություն չտաս։ Բայց ճիշտ ասում, պարոն կապիտան։ Վելիք սենց են, ես ինչ ես անում, ես ժամին ինչ ես լուսանում։ Ենց ապետ։ Կահոնակարգում տենց բանք, հա։ Գնել, դու ինչ քանի կձգես գնել, որ ես իմանամ ինչ գնել։ Վերջը հարցրի զեկուցես, հա։ Լավ կարծիքի ես իմ մասին։ Գունդ, ավսար, զգաստ, շնորհավորում եմ Հայոց բանակի 20-ամյակի կապակցությամբ։ Ուրա, ուրա, ուրա։ Ես իսկապես չգիտեմ ոնց արտահայտեմ իմ ուրախությունը։ Այ, եթե դուք էլ լինեիք այն ժամանակ պատերազմի տարիներին, կհասկանայք, թե ինչ եմ հիմա ես զգում։ 20 տարիների ընթացքում մենք շատ ձեռքբերումներ ենք ունեցել։ Ապացուցել ենք, որ մենք էլ կարող ենք ունենալ բանակ և արժանապատվոր ենք պահել այն։ Հարգելի զինվորներ, ես ուզում եմ, որ այս օրը ձեր համար շատ կարևոր լինի։ Հիմա դուք եք բանակաշինության անձնվեր գործի շարնակողները, այն ինչը դժվարությամբ ձեռք բերվում, շատ թանկ է լինում։ Մեր եղբայրների, հայրերի արյան գինը ունի Հայոց բանակը։ Գունդ, ավսար, զգաստ, հանդիսավոր երթի։ Ըստ վաշտերի,
Հեռավորությունը երկու գծային։ Վարչակազմը ուղիղ։ Մնացածը աջ, դարձ։ Հավասարությունը դեպի աջ։ Քայլով մարշ։ Պատերազմեն գնում, բարով գնացեք, Վարդանի արյուն է, ձեր մեջ իմացեք, Վարդանի արյուն է, ձեր մեջ իմացեք, Հար, ձախ, դարձ, բարոյ աշարկից դուրս արի, Այսօր տոնական կարգացուցակով ենք շարժվում, որոշ մարդիկ արձակման թերթիկ կստանան, նրանք կստանան, ովքեր վաղուց դուրս չեն եկել. Բարոյան, հիմա կինո դիտման ժամը, տարեք նստացեք թող նայեն։ Լսում եմ։ Համբարձում, ես ձենը դուրշի գալիս, մորացենս ասոր պերանիքի օրա, հիշում ես ասմ էիր, պերանիքի օրա, ուրա։ Չետ է, պարոն Վարդանյան, իմ համար այսօր էլ պերանիքի օր չի, դե տնեցիք ոնց որ քաղցրից, մաղցրից արդեն ուղարկել են, էլի, բայց հլե էդ էլ հեչ, այսօր սենց տնեց իմ համար էլ պրյանիկի օր չէ, էլի։ Էդ լավ, որ պրյանիկի մասին արդեն էլ չես մտածում, ազգը վերջապես համբարձումից էլ օգուտ կունենա։ Շնորհավորում եմ քեզ, եթե դու չծառայիր, ես քեզ չէի գտնի։ Ուրիշին կգտնեիր, անի բան։ Ոչ, ես ուրիշին չէի գտնի։ Հասկանում ես, եթե դու ես իմը, ուրեմն այսպես թե այնպես ես քեզ կյանքում պետք է գտնեի։ Պաստորեն, այսին ոդովս եկա ընձի կծիփոս, հա՞, բալա։ Ոչ, համե եթե դու չծառայիր, նավրը ես քեզ չհավանեի։ Ինչի՞։ Որովհետև հենց այստեղ եմ ես տեսել քո համարձակությունը։ Իսկ քաղաքացիական կյանքում նավրը նման բան չտեսնեի։ Աղջիկ ջան, ես իսկ մի գիտություն, ես գրաժդանսկի կյանքում եմ վեշնի, էլ իսպես խառը կիլիմների մեջ բան, մեզ օրիկ թող քեզ մարան օրիջուն չեղնի։ Հա, բայց եթե ես քաղաքացիական կյանքում քո այդ կիլդիմները տեսնեի, իմ համար համարձակություն չէր մելու։ Իմ համար համարձակությունը հենց տեղ է երևում։ Մեր։ Հիշում ես դիրքեր գնալուց առաջ ինչ ասացիր։ Դե, ասացիր, որ գնում ես ինձ պաշտպանելու։ Լավ ունի։ Բա տեսնում ես, դու իմ համարձակ մելոն ես։ Այմ արդ հանակ եմ էր էդ ու է, նուրուր, հանակ եմ էր, էդոտպես մի էր, այս գվոգևով իմ, գնիմ զորամաս երեսը կսկսեմ մարդ մշտությունել։ Այդո է կուկամ կեզի գնպացիցտեղ։ Եվ մենք այն կոչել ենք կարոտ, կարոտ մեր ունեցած հաղթանակների ու դրանց կերտողների հանդեպ, նրանց, ովքեր պատիրավ մատելով հանդերց հարգել են իրենց ինքնապաշտպանությունը, և հանուն այդ վեճ ճշմարտության մարտադաշտը դարձրել հարազատ տուն, իսկ ճակատամարտը գոյության պայման։ Հազար 1993 թվականի հոկտեմբերի վերջին պաշտպանության բանակի կողմից ձեռնարկված մի շարք ռազմագործողությունների արդյունքում Ադրբեջանը կորցրեց վերահսկողությունը Հորադիս երկաթուղային հանգույցից մինչև Հայաստանի Եկեք մա ցենս բան անենք։ Թուղթու գրիչ ենք վերցնում ու գրում ենք, թե ինչ ա տվել ձեզ բանակը, ինչ եք սովորել ստեղ։ Բայց ամեն մեկ իր տեղը չի գրում։ Ասենք Մխոն գրում ա Գարիկի տեղը, Գարիկը գրում ա Ռաֆիի տեղը։ Լավ։ Սերժանտ Դենել գրեմ, պարոն Բարոյան։
Բոլորը, հետո միասին կկարդանք։ Հե, բայց ես չեմ ուզում, որ իմ չուզողները գրեն։ Բայց չուզողներն էլ պիտի գրեն, էլի։ Դե քաշվան գիտ։ Ո՞ւմ մասին եմ գրել։ Չէ, դու կարդա ինչ ես գրել։ Ծառայությունը ինձ տվեց ունենալու մաքրամաքուր ջոկ ու մաքրամաքուր վարդ։ Ինձ էլ դարձրեց էլ ավելի հնարամիտ ու նպատակասլաց, որովհետև ես նեղ պայմաններում երբ ուզում ցայվում եմ։ Վարուժը ստեղ չէ դրա համար, այլ ես դուխով գրել։ Ծառայությունը ինձ տվեց հնարավորություն բացահայտելու իմ իսկական դեմքը ու այն մասկեքը, որ ես վրա-վրա հագնում էի պատտվեցին։ Ճիշտ է, ես ունևոր, բայց դրա հետ մեկտեղ շատ չունևոր տղա եմ։ Փողը չի թողել, որ ես աշխատցնեմ իմ ուղեղը։ Այդ քո մասին ես գրե։ Ուղը գրե։ Վե լավ, վերջ։ Այդ ապավենի մասին ես գրել։ Այո, բրես, անգաչը կանչի, ով գիտի հեմի մտովի ինչքան փող կտար, որ գոնե մի ժամով ստելներ մեր հետ, մեր կողքը։ Ծառայությունը ինձ տվեց և տալիս է դուխ, որը մինչև այդ չեմ ունեցել։ Տվեց և տալիս է թարմ ականջներ, որոնք միշտ պատրաստ են ինձ լսել։ Տվեց և տալիս է ինձ լավ զգալու հնարավորություն։ Տվեց և տալիս է հումք, որը ես հետո օգտագործելու եմ երշիկի և այլ ցեխերում։ Ինչ կա։ Այդ քո մասին ես գրել։ Ոչ, այն օր մի քիչ առաջ իասողի մասին։ Իդ ես դուք չեմ ունեցի, հա։ Լավ, ես քեզ հետո կասեմ։ Լավ տղեք, սենց որ շարունակվի կկրվեք իրար հետ։ Ավելի լավ ասեք, ինչ ա տվել ձեզ ծառայությունը։ Օրինակ քեզ, Ռաֆի, արդեն քան այն միսա ծառայում ես։ Դե ինձ թվում ա շուտ ասելը ինչ ա ինձ բանակը տվել, այդ վերջում կերևա, բայց այն որ հարցերն ու դժգոհությունները քչացել են, այդ հաստատ։ Բայց նենց է չի, որ էլ բաբշե չես դժգոհում, չէ։ Դե առանց դրա էլ չի լինի։ Քաջիկ, դու ինչ կասես։ Ես շատ ուրախ եմ, որ այսօր մեր բանակը 20 տարեկան է։ Ես էլ համարյա մեր բանակի տարիքին եմ, էլի։ Ես էլ մի քանի ամսից 20 տարեկան կդառնամ։ Ես շատ ուրախ եմ, որ մեր բանակը երիտասարդ է։ Երիտասարդները ավելի կենսախինդ ու ուժեղ են, չէ՞ լինում։ Մեր բանակն էլ երիտասարդի նման ուժ ու քաջություն ունի։ Բայց դու քեզ մի՞ հեն համեմատի մեր բանակի հետ։ Մեր բանակը շատ հզոր է, իսկ դու այդքան ուժեղ չես, էլի։ Է, հետո դու քյաչալ ես։ Դու քյաչալը դու ես այդ դուրնակ։ Լավ, լավ, տղեկ, լավ։ Ես ինձ կոնկրետ չեմ կարա ասեմ, ինչ տվեց բանակը ինձ, բայց դե բանակը տվեց ինձ այն, ինչը քաղաքացիական կյանքում ես չի կարա ունենայի։ Հետ է ասա տղամարդկություն պարծի էլ էլ էլ։ Ձեն է տերես, զզվեցիր արդին էլ։ Շարունակի մխո, շարունակի։ Շատ բաներ է տվել, բայց են ինձ գլոբալ իմաստով իմ հասկացողության դիապազոնն է էլի ոնց որ մեծացել։ Մինչև բանակ գալս ես վիզայի դրել չգայծավայի, ինչ ճիշտն է էլի ասում եմ։ Ու սաղին բալադի ինգենյակներիս էլ ասում էի մի գնացեք ծառայեք, ձեզ պետք է, բայց հիմի հասկանում եմ, որ պետք է։ Ու սաղին խորհուրդ եմ տալի, արա հելեք եկեք ծառայեք, արա։ Չէ դե նեն շի, որ ստեղ կաթում եղեր են բաժանում։ Եայ, քեզի բան, հիմա կաթում եղեր բաժանել, էլ ասա սաղս արդյոմի նման կլնեինք, էլի։ Հա, էլի, կոշտ ու կոպիտ կյանքը, ոնց որ տղուն թերծում է, սարքում է տղամարդ, թերծում, արա, ես ի՞նչ պելեսի։ Թերծում, Մխո ջան, թերծում։ Թերծում, հե։ Արտյոմ ջան, դու ինչ կասես։ Ես ստեղ ինչ որ սովորել եմ ու ինչերի մեջով անցել եմ, քաղաքացիական կյանքում դժվար թե անցնեի։ Է, հա, որտեվ քաղաքացիական կյանքում ժամանակ չկա։ Մի դիտարեք, տղեք, ճիշտ է ասում։ Քաղաքացիական կյանքում իրոք ժամանակ չեք ունենալ լուրջ առաջացած խնդիրների վրա երկար կենտրոնանալու։ Այո, զորացրվեք, կտենաք։ Գալի կողքով անցնում ամեն ինչ։ Հատակ ճիշտ ասած չեմ ուզում ասեմ, ինչ այն սովորեցրե բանակը, потому что это слишком долго։ Բայց ես հաստատ ուվեր եմ, что ստեղ ես ավելի պետք եմ ու ավելի շատ բան կարամ անեմ, чем где бы то ни было։
Я тут нужнее. Все, наверное. Օրինակ, մերս ինձ ասում էր, ասում էր, այ երբ կարենաս ինձ պաշպանես, այդ ժամանակ դու իսկական տղամարդ կդառնաս. Մերը երևի չգիտի, չէ, որ արդեն իսկական վայրենի տղամարդ ես դառել. Որտեղից իմանա? Давай, Сево, давай! Сево, заки! Мело, давай! Сево, не ще мене! Треба тенце потильне. Огин цара, огин чей хахтелю. Аса! Аса, то в нерсе тангестана. Лав, има мрцумен. Рештону левоне. Եթե ռեստորանի հետ եմ մրցելու, համարեք պարտվել։ Դե որ տենցա, մրցում են ռեստորանը հրաչ է։ Ես ռեստորանի հետ չեմ կարա։ Լավ, ուրեմն ռեստորանը մրցումա Լևոնի ու հրաչի հետ, տենց համաձայն եք։ Լևոն, դու կօգնես։ Դավայ հրաչ։ Սկսեք։ 1 2 Երեք Չորս Լևոն, դավայ, դու էլ մի քիչ ուշ դուր, մենակ ես եմ 5 Ես իմ ուժը հետո համար եմ պահում, դավայ Ռեշտունի դեմը խաղ չկա, պարոն Մուսայելյան, պրոստը մի քիչ մի խեղճը ցել էլի շատ է չաղացել, ենք աշիո սկոր ուղղթը 4-500 կեներ Ռեշտուն, Ռեշտուն չհազդվես Ջանարա Պետք էլ չեղա վրա Ապա կարել էլ ոնց ալնում Կարաս գնաս Լևոն Չէ չեմ ուզում Нет, брат, но я сам камень состат увольнен ничем-то. А мы уже некрасиво, а мы нам кам есом этом. Ну, че что, да ничего шат гнаться раз вверчерез. А, вон со шат гнаться. Жан халат хага. Карл, мят, имат кентронаци хага хага. Это мы банка мутацинг. Есть кентронаца, брат, нормально. Ապա որ կենտրոնացած ես, խիփիղը խաղացիր։ Թակուին հարվածի տակը։ Բնին, точно։ Так, надо сосредоточиться։ Ասա Լևոն։ Ասա կարողա կարողանամ օգնեմ։ Որ Ելենա այդ հարաբերությունները այն չեն, այդ միանշանակ է։ Դե ամեն ինչ կնկնի իր տեղը։ Լավ, ոնց կուզես։ Ուղղակի մի տեսակ սառնություն եմ զգում քո կողմից։ Չգիտեմ, կարող ուղղակի ինձ ա թվում։ Ովքեր ուզում են արձակման թերթիկ ստանան, մի քայլ առաջ, քայլով, մարշ։ Ովքեր չեն ուզում, մի քայլ ետ, քայլով, մարշ։ Ովքեր ուզում են, հենում պարկած դիրք ընդունել։ Ովքեր ուզում են, կատարել։ 1 2 3 4
Լավ։ 26 27 Ինչի գնում, բանում բարձեներ։ Ով չի ուզում, թող ոտքի կանգնի։ Արև Շատյան, ով չի ուզում, թող կանգնի։ Չէ, ես չի որ վեպշի չի գնում, որ հուպտը մի երկու ադեկ է թա, բայց… Դե, ուրեմն հուպտուր։ Ով ուզում է, ոտքի կանգնի։ Ովքեր ուզում են, մի քայլ ետ, քայլո, մարշ! Ովքեր ուզում են, հենում պարկած դիրք ընդունել։ Ես դու չես ուզում Արտյոմ։ Էլ չեմ ուզում, պարոն Վարդանյան։ Լավ, լավ, ովքեր ուզում են, շարունակ են։ Մեկ… Դու էլ չես ուզում։ Я даже передумал, պարոն Վարդանյան։ Շատ լավ, ոտքի։ Գալեք։ Հե, բայց պարոն Վարդանյան, սենց էլի ոչ մեկ էլ չի ուզի։ Հոգիները դեմ ուտում էլ այդ ոնց դուք եք սիրում։ Արդեն որոշված ա ով ա գնալու։ Լավ էլի, պարոն Վարդանյան։ Գնում ա քաջիկը։ Ճան։ Արցախյան պատերազմի հերոսները։ Սամվել Բաբայան, Վազգեն Սարգսյան, Աշոտ Ղուլյան, Մոնթե Մելքոյան, Սերժ Սարգսյան, Քրիստոֆոր Իվանյան, Մանվել Գրիգորյան, Պետրոս Ղևոնդյան։ Լավ, հիմա շարունակում է մյուս արձակման թերթիկ ստացած զինվորը։ Ժան, ասա, ժանդակի։ Սամվել Բաբայան… Այդա շարունակի։ Ժան, ինչ եղավ, չենք ասեք ես տղա ջան։ Ասել եք… Լավ, ոչ մեկ արձակման թերթիկ չի ստանում, ես ինչ չեմ հարգի, եթե դուք արձակման թերթիկ ստանաք։ Ես էլ ձեր վաշտ էի գալի, Յանան եք էլ կապը պեյմանտ։ Յան… դի սիրոզ ոչ տոլ է։ Հա, Привет. Привет. Честно говоря, не ожидал тебя тут увидеть. Я… Шнуровором им. Ես кез պետք ա շնորավորեմ, դու ես ինչ շնորավորում. Շնորավորում եմ кез. Սիրտդ կպել, ա? Գիտե իմ համար ա եկել։ Բա քո համար ա եկել։ Ինքը ասաց, որ ընկերուհին ա խնդրել իր Էդգար։ Բայց եթե իմ համար ա եկել, բրատ, тогда я самый счастливый человек на планете։ Իսկ ես աշխարհի ամենադժբախտ մարդն եմ, որովհետև ես մահացել եմ։ Մահացել եմ ոչ թե ֆիզիկապես, այլ հոգեպես։ Այդ ավելի վատ է, քան ֆիզիկական մահը։ Տղեկ, ես խոստանում եմ, որ մի 5 րոպեում կսովորեմ հերոսների անունները, հա։ Շերնեգի։ Երանի թե ժանտախտ ինձ լափեր, երանի թե երկիրը բացվեր ու ինձ իր գիրկն առներ։ Ստոփելը։ Իդ գիրկն առնելը շատ փափուկ է, դու ասա կուլ դար։ Երանի երկիրը բացվեր ու ինձ կուլ դար։ Տղեկ, ես էսա 5 րոպեում կսովորեմ։ Արա, բա որ սովորող էր, միջև հիմա սովորեիր։ Դու կարտա, կարտա, որ էսա երկուսին քեզ վեկալելու վաղտն արդեն։ Չգիտեմ քեզ ինչ ասեմ, ժանի։ Ամոթ քեզ ասելն էլ է քիչ։ Շերունեգի։ Երանի թե… Ես գիտեմ, որ քեզ նեղացրել եմ։ Երևի յուրաքանչյուրն էլ քո փոխարեն տենց կվարվեր։
չտեսնելու պատճառը դու գիտես։ Ես չեմ ուզում նորից դրա մասին ասել։ Չեմ էլ սիրում սրտաճմնիկ խոսքեր ասել։ Բայց մի բան գիտեմ։ Դու ինձ շատ ես պետք։ Պողոսյան, Մովսես Հակոբյան, Արշավիր Ղարամանյան, Գյորգի Գասպարյան, Վահագն Վարդևանյան, Զորի Բալայան, Արկածի Ղուկասյան, Արկածի Տեր Թաթևոսյան։ Վերջացրեցի, պարոն Վարդանյան։ Գներեք, էլի պարոն Վարդանյան։ Ուզում ես ներեմ, հա? Ներեմ եմ, հարդ չկա, ներեմ եմ։ Բայց դրանց ինչ-որ բան փոխվում, հա? Երանի փոխվեր, երանի հասկանայր, թե հիմա ոնց ա որ սենց խաղաղ ապրում եք։ Ազատ ես գնա։ Բայց զորամասից ոչ ոք դուրս չի գալու։ Գնացեք ու ուզում եք բողոքեք։ Պապեր Նորդոր, Հաշարվեր Բերգի։ Մոնտե Մելքոնյան։ Աշոտ Հուլյանն է, բեկորը։ Բայց խեր բեկոր ասել ո՞։ Իրասարկած նռնակներից, մեկորներից ստացած մտնացվածների համար։ Սիրել ա զենք զինամթերք սարքել, փորձարկել, ուժեղ կրվող ա եղել։ Արկածի Տեր Թադևոսյանն ա։ Չեն թողում մարդը հանգիստ ծխի։ Ահա եկավ այն օրը շատ սպասված։ Ես իշխոր կարագենք, հա՞։ Ոնց որ։ Պահպանելու հայրենի պատրաստեք։ Անդորը մեկնում Վասկով ծարայության։ Արջևում սարեր ու ճանապար, արջևում երկու տարի դժվար, թող ուրախ պահերն ու կատակները մեզ հետ լինեն անդադար, անդադար։ Զինվորներ ենք մեր, քայլում ենք վստահ, ուշ ենք նահանջում, չէ որ հայրենիքը մեր, մեզ նով է հպատ, մեզ նով է կանխում։ Զինվորներ ենք մեր, տոքում ենք ոտքով, որսով ենք արտար, չէ որ հայրենիքը մեր, մեզ նով են ծաղկում, մեզ նով են անպար։ Օրեցոր դառնում ենք մենք ուժեղ, օրեցոր կոպվում ենք ամքը մեր, բեշկերը օգտելով իրատ դժվար պահին, մենք դարձել ենք ընկերներ, մեր առջև փորձություններ հազար, բայց կարծես ուժեն են մեր ասպար, թե մի լուր ստանանք տանից այդ օրը։ Դրեք բամբուշները խնայողաբար օգտագործեք, կարտում վիրավորներ չպտի թողեն։ Դրեք նրան ջել չկա, մենակ առաջ ենք գնում։ Մենակ առաջ։ Հարանջան։ Չեն։ Հայ,
Գետը մոյ լսումը բան մեկ։ Միշտ այդպես։ Կարգը պայեք, գրատ! Ումոտ պապուշտ մնաց, իմ դելա վերջացը, պատրաստվեք բրիժնի բոյի։ Նա ինչ էր կերը։ Իրա տարելքի մեջ հայել է, կելք էլ է թանք։ Չէ, թող իրա մար ձեզ է հավեսնարնի, պարգի տու։ Սիմբոներ ենք պետ, տոգում ենք հոգով, գործով ենք արդար, չէ որ հայրենիքը մեր, մեզ լով է ծաղկում, մեզ լով է անպար։ Կել ինչ ժողովուրդ, բրձանք էլի։ Էլեք տղեք, էլեք գնանք։ Ադե իսկականից հոգտած բերնում ենք է։ Բերկաց Վարուշ, բերկաց։ Եկեք հիմա էլ մարդիկի երկը երկենք։ Եկեք։ Հեմ էլ պադրազմի տաշտիս մտքերով տեղափոխվինք տուն։ Սիմբոներ ենք մենք, կայլում ենք վստահ, ուշենք նանջում, չենք։